Հիմա պատկերացնում եք, ժողովուրդ, թե քանի միլիոն դրամներ է Երևանի քաղաքապետարանը ծախսել, այսպես թքած կպցրած գործ են արել։ Ժողովուրդ ջան, ուրեմն 2023 թվականին ես տեսանյութներ էի հրապարակել, թե ինչպես են Աջափնյակ վարչական շրջանում թքած կպցրած առանց բետոնե հիմքի եզրաքարեր են տեղադրել, եւ իմ տեսանյութներում ցույց էի տալի, թե այդ թքած կպցրած եզրաքարերը ոնց եմ ճկույտով քանդում։ Սա իմ ձեռն է, իմ ճկույթ մատս է, խնդրեմ, նայեք։ Խնդրեմ։ Եվ դրա առթիվ Տիգրան Ավինյանը իր հարցազրույցներից մեկում Ցեմենտ բետոնը չորացած գնում եզրաքար են այսպես շարժում։ Տվյալ դեպքից արդեն անցել է 2 տարի։ Այսինքն, այն որ Տիգրան Ավինյանը ասում է դեռ չչորացած թաց գնում քաշում, սենց պոկում էր, այն որ Տիգրան Ավինյանն էր անում։ Տիգրան Ավինյան, 2 տարի անցել է։ Հիմա ցույց եմ տալի այն քո ասած դեռ չչորացած եզրաքարերի վիճակը։ Սա այդ եզրաքարերն է։ Տեխնոլոգիա։ Տեխնոլոգիա։ Թքած կպցրած։ Տեխնոլոգիա։ Որի տակ չկա խիճ, շեբենը չկա, որտեղ քաշի նորմերը չեն պահպանվել, եզրաքարի 10 սանտիմ լայնություն, 20 սանտիմ հաստություն բետոնի հիմքերը չեն պահպանվել, ինչի արդյունքում այս եզրաքարերը քանդվում են, եւ սա հենց ակնհայտ կոռուպցիա է, որովհետեւ այս ամենը ուրիշ անվանում չի կարող ունենալ, ժողովուրդ ջան, որովհետեւ այսպես պետքա չլիներ։ Ցեմենտ բետոնը չորացած գնում եզրաքար են այսպես շարժում։ Ցույց եմ տալի այդ ժամանակվա ընթացքում, այսինքն 2 տարվա ընթացքում քաշի նորմերը չպահպանելու հետևանքով եզրաքարերը ինչ ճակատագրի են արժանացել։ Տեսեք, շուռ է եկել, տեսեք, ստե արդեն քանդվել է, որովհետև տակը բետոնը հիմք չկա, Տիգրան Ավինյան, հետո էլ կասես դեռ բետոնը չչորացած գնում քաշում պոկում են։ Էն էլ նկարենք։ Սա ամբողջովին 2023 թվականի տեղադրած եզրաքարեր են։ Տեսեք, արդեն իրանք շեղվել են, ծռվել են, պոկվում են, որովհետև ամուր բետոնը հիմք չկա։ Հիմա պատկերացնում եք, ժողովուրդ, թե քանի միլիոն դրամներ է Երևանի քաղաքապետարանը ծախսել եւ փաստաթղթերով նորմալ բետոնի գումար է դուրս գրել, բայց իրականում տեսնում ենք, որ չկա։ Սա արդեն բլել է, հեսա, էս էլ արդեն բլած վիճակ է, էս էլ յանի բետոնը հիմքն է, այսենց, տեսեք, արդեն սենց քանդվում է, քանդվել է, սա էլ արդեն տեսնում եք, քանդված է, սա էլ է քանդված, այն որ ուզենամ սենց հիմա էլ էսի պոկեմ, չեմ պոկի, այն որ շատ չասեն, սաղ ես եմ պոկել։ Այսինքն ակնհայտ է քաշի նորմերը չպահպանելու հետևանքով, ժողովուրդ ջան, տարիների ընթացքում, ինչպես որ ես բարձրաձայնում էի, բլելու են։ Ու տենց էլ եղավ, բլվել է, ու հիմա ես, ժողովուրդ ջան, 2 տարի անց ցույց եմ տալի, որ ես ճիշտ տեղին էի խոսում, քննադատում, որ ժամանակների ընթացքում պոկվելու է, եւ տեսնում եք, որ պոկվել է։ Կիլոմետրերով, չակերտավոր ասած, բարեկարգում են արել, միլիոնավոր դրամներ են լափել, ու տեսեք, սաղ եզրաքարերը արդեն պոկվում է, որովհետև բետոնի հիմքի փողը կերել են։ Հենա։ Հե որ չեմ ուզում պոկեմ, ցույց տալու համար, հենա, ինքը արդեն պոկված է։ Սա ակնհայտ թալան է։ Հենա, էսի արդեն պոկվել է։ Հենա, նույնն էլ էսա։ Էս որ շատ ուժ է խփեմ, պոկվելու է։ Այսինքն, որ քաղաքապետարանի բարձրաստիճան պաշտոնյաները Աշխատում էի Աջափնյակ վարչական շրջանի գույքահարկի բաժնում։ Բաբինյան Կամսարը հանեց աշխատանքից։ Իրա քրջափրչական սաստավով։ Իրան չեն արել, ինքը գնացել է 19 պոլիկլինիկա, գլխավոր, իրա թաշախուստն էլ հետն ա տարել, լավ կերավ Աջափնյակը, լավ կերավ։ Մի սանտիմետրանոց ասֆալտով։ Մենակ էդի որ հաշվեմ, չհաշված այդ բորդյուրները, որ բոլորը փլվել են, բորդյուրները, որ բոլորը փլվել են, բորդյուրները, որ բոլորը փլվել են։ քաղաքապետարանի բարձրաստիճան պաշտոնյաները իրանց գրպանները բարեկարգել են, ինչի արդյունքում այս բարեկարգումները, որ պետք է ծառայեն երկար տարիներ, չեն ծառայում։ Այսինքն մի քանի տարի հետո պոկվում են։ Իսկ որ Չախոյանը գնում նկարում այ ցույց է տալի, ասում եմ ժողովուրդ, ստե պիտի բետոնը հիմք լիներ, տակը շիբին պիտի լիներ, որ ինքը երկար տարիներ ծառայի, Տիգրան Ավինյանը ասում է դեռ բետոնը չչորացած, թաց-թաց գնում քաշում պոկում է։ Ցեմենտ բետոնը չչորացած գնում եզրաքար են այսպես շարժում։ Ավինյան, հասկանում ես, չէ, որ քո կռուտիտները այլևս չեն գործում, որ իբրև թե թաց են, չեն չորացել, որովհետև 2 տարի անցել է, 2 տարվա ընթացքում չորացել է ամբողջովին։ Հիմա ժողովուրդ ջան, նույն խայտառակությունը ստեմ ցույց տալի, թե ոնց են փողերը լափել ու եզրաքարերը սենց թքած կպցրած են թողել։ Տեսեք, այսենց, տեսեք, բետոնը հիմքը չկա, խիճը չկա, իսկ փաստաթղթերով հաստատ այս ամենի համար գումար են դուրս գերում։ Ուրիշ բացատրություն չունի, այսպես թքած կպցրած գործ են արել։ Ժողովուրդ ջան, սա ակնհայտ կոռուպցիա է, որովհետև նայեք, Տեխնոլոգիա, տեխնոլոգիա։ Սա այսպես պետքա չլիներ։ Տիգրան Ավինյան, չես կարող ասես, որ 2 տարվա ընթացքում այս բորձուրները չեն չորացել, որովհետև ակնհայտ է, որ չորացած է։ 2 տարվա ընթացքում մենակ ձեր ջեբերը չեն չորացել։ Ահա, տեսեք, չկա, կոռուպցիա է։ Բետոնը հիմքը չկա ու այսպես քանդվում, բլվում է։ Ցեմենտ բետոնը չչորացած գնում եզրաքար են այսպես շարժում։ Սա թաց է, 2 տարվա ընթացքում դեռ այս բետոնը չի չորացել։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, ասեք կանենք։ Մարդիկ քաղաքը բարեկարգելու փոխարեն իրանց գրպաններն են բարեկարգում։ Հալաբյան փողոց, այս ամբողջ մայթը Հալաբյանի 2 տարի առաջ ասֆալտը քանդեցին ու տեղը տոմետներ շարեցին։ Ու հիմա 2 տարի հետո նայեք արդյունքը։ Ամբողջը քանդվում է, ասեն ոտով սենց ես անում, հələ սա վիճակը։ Սենց քանդվել է։ Ուրեմն պատճառը գիտեք ինչն է։ Ոնց որ ամեն տեղ նույն բանն էլ ըստեղ, էս նայեք, ոտով սենց բրթում ես, գնում է սա բորձուրը։ Պատճառը մի բան է, բետոն չկա, այս անտեր տոմետի տակ բետոն չկա, բան, բորձուրի տակ բետոն չկա, այն եղունգով, չգիտեմ ինչով, քան ստե բետոն չկա տակը։ Ուրա քո միակն, չկա քո միակն, գնացել է հեռու հեռուներ։ Են գնացել է։ Հիմա էլ էստեղ քանդվում է։ Այս ամբողջ փողոցը այս վիճակն է։ Կրկնում եմ, էսի ընդամենը 2 տարի առաջվա արած գործ է։ Ամբողջ մայթը քանդվում է։ Այդքան խոսում են առավոտից իրիկու կոռուպցիայի դեմ պայքար, ձեզ թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենդանի է։ Էս է կոռուպցիան։